Այստեղ մի փոքր կայծապետ, որ ամբողջ անտառը մի անգամից դառնա կրակի ճարակ. Ահա, վիճակը. Հայաստանում ջուրը դարձել է ինչ-որ մի առանձնահատու կապտանք, որը անգամ որից պետությունը անգամ մի թոմ թե չի կարողանում օգտվել, գումար չկա, որ իր սեփական ջրով անտառները կամ պուրակները ինչ-որ ջրի։ Ահա, սա է, մեր հյուրերը գալիս են համալիրից, այս տեսարանով մոտիկանում են հուշահամալիրին։